Քայլ 4. Հավատա, որ կստանաս։ Մարկոս 11:23 և 24. Որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի, վեր կաց ծովն ընկիր, և իր սրտում չերկմտի, բայց հավատաք, թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի, ինչ որ ասի։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք կլինի ձեզ։ Մեկ այլ թարգմանության մեջ այս խոսքը գրված է. ինչ որ խնդրեք աղոթքի մեջ, հավատացեք, վստահեք, որ կտրվի ձեզ, և դուք կստանաք այն։ Սա ավելի լավ հասկանալու համար մենք պետք է գիտակցենք, որ կա երկու տեսակի ճշմարտություն՝ զգայական գիտության ճշմարտություն և հայտնության ճշմարտություն։ Ոմանք կարծում են, որ ճշմարտությունն այն է, ինչը տեսանելի է ֆիզիկական աչքերով, բայց մենք չենք կարող տեսնել հոգևորը։ Այն ոչ շոշափելի է, ոչ էլ նյութական։ Այն ամենն, ինչի կարիքը ունենք, տրված է մեզ հոգևոր աշխարհում։ Օրհնյալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնությունով երկնավոր բաներում Քրիստոսով։ Եփեսացիների 1:3. Մեր կարիքները լրացված են Հիսուս Քրիստոսում։ Միշտ չէ, որ մենք կարող ենք տեսնել դրանք, բայց դա այդպես է։ Երբ զգայական գիտության ճշմարտությունը հակասում է հայտնության ճշմարտությանը կամ Աստծո խոսքին, ես սկսում եմ քայլել հայտնության ճշմարտությամբ։ Ես քայլում եմ այնպես, ինչպես Աստված է ասում։ Այն, ինչը հոգևոր աշխարհում է, ֆիզիկական աշխարհում իրականություն է դառնում հավատքի միջոցով։ Հավատքն է այն իրական դարձնում մեր կյանքում։ Դրա համար, երբ աղոթում ես, հավատա, որ կստանաս և ինչ որ խնդրում ես կունենաս։ Սա վեր է մեր բնական մտածելակերպից, որովհետև բնական միտքը չի կարող ըմբռնել, բայց մենք քայլում ենք հավատքով և ոչ թե աչքի երևույթով։ Մի անգամ քարոզի ընթացքում զգացի, որ շատ եմ շոքում։ Ծառայությունից հետո մարմինս ամբողջովին թաց էր։ Երբ դրսի սառը քամին խփեց դեմքիս, կոկորդս սկսեց ցավել, և մինչև ավտոկանգառ հասնելը արդեն չէի կարողանում խոսել։ Հաջորդ օրը ցավում էր կրծքավանդակս, և խոսում էի միայն շշուկով։ Ես սկսեցի Աստվածաշնչից բժշկության մասին խոսքեր կարդալ։ Աստվածաշունչը բաց դրված էր առջևս, և ես կամաց աղոթում էի. Տեր, քո խոսքում ասվում է, որ ես բժշկված եմ։ Եթե հարցնեի իմ մարմնին արդյոք բժշկված եմ, պատասխանը կլիներ ոչ։ Եթե հարցնեի զգացողությանս, արդյոք լավ եմ զգում, պատասխանը կլիներ ոչ։ Եթե շրջապատիս մարդկանց հարցնեի, արդյոք բժշկված եմ, դարձյալ կասեին ոչ։ Քո խոսքում ասվում է, որ Աստված ճշմարիտ է, և ամեն մարդ սուտ։ Ուրեմն, եթե ասեմ, որ ես բժշկված չեմ, ապա ստախոս եմ։ Քո խոսքում ասվում է, որ Աստված չի կարող ստել։ Հռոմեացիներին ուղղված թղթերի 3:4 խոսքում գրված է. Արդ թող Աստված ճշմարիտ լինի, իսկ ամեն մարդ սուտ, ինչպես գրված է, որ արդար լինես քո խոսքերում և հաղթես քո դատվելում։ Երեկոյան ծառայության ժամանակ կանգնեցի բարձրախոսի առջև և շնորհակալություն հայտնեցի Աստծուն, որ բժշկված եմ։ Եկեղեցին ինձ այնպես նայեց, ասես գժվել էի, քանի որ ոչ թե խոսում էի, այլ շշնջում։ Ես սկսեցի նրանց պատմել, թե ինչ է ասում Աստծո խոսքը բժշկության մասին և խոսքից ցույց տվեցի, որ բժշկված եմ։ Ասացի, որ այն, ինչ Աստված է ասում, ճշմարիտ է, և եթե ասեմ, որ բժշկված չեմ, ապա կստեմ։ Նրանց խնդրեցի կանգնել և ինձ հետ միասին փառք տալ Աստծուն իմ բժշկության համար։ Եվ մենք կանգնեցինք ու սկսեցինք փառաբանել Աստծուն։ Ես դեռ չէի հասցրել երրորդ անգամ ասել Ալելույա, որ ձայնս բացվեց։ Սկսեցի քարոզել բարձր ու պարզ ձայնով։ Այդ երեկո եկեղեցին հավատքի դրսևորման ականատեսն եղավ։ Մենք պետք է Աստծուց խնդրենք այն, ինչ անհրաժեշտ է մեզ և հավատանք, որ կունենանք։ Հիշիր. խնդրեք, և կտրվի ձեզ, որոնեք և կգտնեք, դուռը թակեք, և կբացվի ձեզ համար։ Որովհետև ամեն խնդրող առնում է, և որոնողը գտնում է, և դուռը թակողին կբացվի։ Մատթեոս 7:7 և 8